մենք մակրոտնտեսական կանխատեսումով ըստ մեր գործառույթների ընդհանուր առմամբ չենք զբաղվում։ Հիմա նայում ենք, ասենք, զուտ արտադրական ձեռնարկությունների մասով, արտահանման ծավալների մասով, գոյություն ունեցող միջազգային շուկայում ազդեցությունների մասով, որքան որ առանձին սուբյեկտների վրա ազդեցություն կունենա, իսկ առանձին ամեն ընկերության հետ տարվում է աշխատանք, երևի ես մի քանի անգամ արդեն սրա մասին ասել եմ, այսինքն մանավանդ այն ընկերությունների, որոնք ունեն արտահանման պոտենցիալ, եւ առանձին այդ, օրինակ, երևի նկատած կլինեք, որ ոլորտային քննարկումների ժամանակ նույնիսկ մասնակի խնդիրներով անդրադառնում ենք, որպեսզի ընկերությունների մոտ խնդիրներ չլինեն։ Մեր խնդիրը լինելու է ընդհանուր առմամբ նախ առաջինը աջակցության մեխանիզմների, երկրորդ ստեղծված նոր կառույցի, գիտեք, որ զարգացման, Հայաստանի զարգացման հիմնադրամը հիմնադրվել, այն ֆունկցիաները, որոնք որ մեր տնտեսվարող սուբյեկտները չեն իրականացնում, ասենք իրենց արտադրանքը այլ շուկաներում ներկայացնելու մասով, մենք այդ մասով ուզում ենք պետությունը վերցնի այդ ֆունկցիան, որպեսզի կարողանանք հետագայում էլ ընդ որում մի եւս խթանող հանգամանք, որ մեծ արտահանումների դեպքում շահութարկի արտոնություն կտրվի օրենքով, համենայն դեպս նախագիծը այսօր օրենքի նախագիծը ներկայացվեց ֆինանսների նախարարության կողմից եւ կգնա ազգային ժողով, իսկ բոլոր գործիքների կիրառմամբ պիտի աշխատենք, որ մեր ընկերությունները այս տարի ծավալների անցնեն։ Հարցը կոնկրետ է, ձեր պատասխանը ոչ ստագնացիա ակնկալում։ Գիտեք, անձնական եզրակացությունը այլ բան է, պաշտոնականը այլ։ Պաշտպանության մեջ։ Հիմա մենք այդ 80-ունների մեջ ենք։ Ոչ կոնկրետ պատասխանեցիք համաձայնեք այդ նախատեսման հետ, թե ոչ։ Դուք իմ հարցի գնահատականն եք տալիս, թե հարց եք տալիս։ Ձեր պատասխանը կոնկրետ չէ։ Ուրիշ հարց։ Ընկերությունները Հայաստանի տրամադրող բանկը։ Մենք հիմա այդ 80-ունության փուլում ենք, բայց այն մասով, որը վերաբերում է իրական հատվածին, այսինքն իրական հատվածի վրա ինչ ազդեցություններ կունենա, իսկ գիտեք, տարբեր կազմակերպությունները տարբեր են տալիս, համաշխարհային բանկը տալիս է 3.3 արժույթի միջազգային հիմնադրամը, այլ ՎԶԲ-ը։ Ես նշեմ, որ ամեն մեկը ունի իր գնահատման մեթոդները, բայց համենայն դեպս մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ավելի իրական հատվածի հետ աշխատանքը ու նրանց աջակցությունը մի քիչ այլ պատկերներ են վերջում տալիս։ Մենք սպասենք երևի վիճակագրության տվյալներին, որը կլինի, կարծում եմ, ամսի 26-ից հետո, ու ինքներդ էլ ականատես կլինեք, կարծում եմ, որ տվյալները, որոնք կանխատեսվում են, որոշակի շեղումներ ունենում են, չգիտեմ, կարող են ունենան, կարող չունենան, բայց համենայն դեպս սպասենք ու տարվա տվյալներով կարող ենք ինքներս էլ իրականացնել։